այսօր նաև մասնակցում է բնապահպանության և ընդերքի տեսչական այսօր և այսու հետ։ Մասնակցում է բնապահպանության և ընդերքի տեսչական մարմնի Երևանի տարածքային բաժնի պետ պարոն Արտակ Գրիգորյանը, ողջունում ենք ձեզ, պարոն Գրիգորյան, մինչ հիմնական մեր զեկությունների սկսելը պետք է խնդրեմ պարոն Կարապետյան ավտովթարի դեպքի մասին զեկույց ներկայացնեք։ Պարոն Ավինյան, ավտովթարի մասով ասեմ, որ երեք երեխաները անմիջապես ավտովթարից հետո տեղափոխվել են Սուրբ Աստվածամայր, մի երեխային տեղափոխել են Սուրբ Գրիգոր Լուսավորիչ, այնտեղ վիրահատելով նորից վերել են Սուրբ Աստվածամայր։ Երեքի վիճակը ծայրահեղ ծանր է, մեկի վիճակը ծայրահեղ տերմինալ։ Անձնակազմը կանգնած է, անընդհատ աշխատում են, տուն չեն գնացել, դեղորայքի պակաս չունենք, արյան պակաս չունենք, ոնց որ սոցցանցերում տարածվել է, միայն ալբումինի պակաս է եղել, ալբումինը բերել են, դա ընդունված կարգ է։ Ծայրահեղ ծանր, սպասում ենք։ Շնորհակալություն, պարոն Կարապետյան, դե իհարկե ահավոր դեպք է տեղի ունեցել և սա ևս մեկ անգամ գալիս է մեզ հիշեցնելու, որ մեզ մոտ դեռևս բոլոր կանոնները չեն, որ պահպանվում են, մասնավորապես ավտոմեքենայում նախատեսված քանակից ավել են եղել երեխաները, վստահ եմ ամրակապված չեն եղել և ծանրագույն դեպքի նաև հետևանքների պատճառներից մեկը հենց դա է։ Ես կարծում եմ, պարոն Սիմոնյան, արժե այցելել այսօր ընտանիքին, այդ երեխաներին տեսնել ինչպես են։